Բավական հագեցված միջոցառում էր, ամենակարևորը, որ մեր ասելիքը բարձրաձայնվեց մի քանի լեզուներով, ինչը հնարավորություն է տալիս ավելի լայն լսարանի հաղորդակից դարձնել մեր այս կարևոր իրադարձությանը, մեզ համար կարևոր, և իսկապես շատ հուսադրող է, որ Սևրի պայմանագրի ոգին, Սևրի պայմանագրի այսպես ամբողջ գաղափարը այսօր արթուն է մեր ժողովրդի մեջ, և մանավանդ Արևմտյան Հայաստանի կառավարության ուշադրության կենտրոնում է, որովհետև կարծում եմ բոլորիս հասկանալի է, որ հենց Սևրի պայմանագրի այսպես հետամուտ լինելու ամենա լեգիտիմ մարմինը հենց Արևմտյան Հայաստանի կառավարությունն է։ Իմ կողմից կցանկանայի հավելել այն, որ Սևրի պայմանագիրը հայ ժողովրդի պետականություն ունենալու ազատագրական պայքարի արդյունքների ճանաչման, միջազգային ճանաչման փաստաթուղթ է, և այն հնարավոր կլինի կյանքի կոչել այն ժամանակ, իմ կարծիքով, երբ որ ամբողջ հայքը հասնի բավական այնպիսի հզորության, որը կզսպի մեր հարևանների ագրեսիվ նկրտումները և կստիպի ընդունել Սևրի պայմանագիրը, մեզ էլ հնարավորություն կտա տեր կանգնել այդ պայմանագրով սահմանված մեր պետությանը, սահմաններին, տարածքներին։ Պարոն Հարությունյան, ինչ դասեր կարող են այսօր քաղել հայերը և միջազգային հանրությունը Սևրի դաշնագրից։ Սևրի դաշնագիրը իսկապես բազում դասեր է տալիս մանավանդ մեզ։ Առաջինը, որ մեր ժողովուրդը իր քաղաքական պահանջների, քաղաքական այսպես ձգտումների մեջ պետք է իր պահանջները, հաշվարկները համապատասխանեցնի իր հնարավորությունների հետ։ Ինչքանով ենք մենք ի վիճակի մեր քաղաքական ակնկալությունները փաստացի կերպով իրականություն դարձնել։ Օրինակ, Տրապիզոնի հարցում, այո, միջազգային հանրությունը ճանաչեց այն որպես Հայաստանի տարածք, բայց մենք ուշ չունեցանք այն վերահսկողության տակ առնելու, սա նեղի մաստով և ընդհանրապես Սևրի պայմանագիրը իհարկե կյանքի կոչելու համար մենք պետք է համապատասխան ուժ և հնարավորություններ ունենայինք։ Երկրորդ դասը իմ կարծիքով այն է, որ պետք է մեր քաղաքական պահանջները հստակ ձևակերպենք։ Մենք երկու պատվիրակություն էինք ուղարկել Սևր, և յուրաքանչյուրը որոշակի տեսակետներ էր առաջ քաշում, այդ հարցում կարծում եմ գոնե մենք պետք է միասնական լինեինք։ Այսօր էլ մեր բազում հարցեր մենք չենք կարողանում միասնական տեսակետով ներկայացնել, գուցե հենց դա էլ թուլացնում է մեր քաղաքական փաստարկները և դրանց իրականացման հնարավորությունները։ Իհարկե շարք կարելի է շարունակել, մի դասել կուզենայի միջազգային հանրության համար ներկայացնել։ Միջազգային հանրությունը իհարկե յուրաքանչյուր պետություն իր շահերին է հետամտում, և ինչքան էլ ընդունված որոշումները, ստորագրված պայմանագրերը արդարացի լինեն իրենց էությամբ, իրենց բովանդակությամբ, բայց նաև պետք է հետևողականություն հանդես բերեին գոնե օրինակ Սևրի պայմանագիրը ստորագրած երկրները Հայաստանի մասով այդ կետերը իրականացնելու համար, բայց կյանքը ցույց տվեց, որ դա այդպես չէր, և ցավոք սրտի միջազգային հանրության ջանքերը բավարար չէին այն վերջնական այսպես կյանքի կոչելու համար։ Հուսանք, որ գոնե ներկա պայմաններում, երբ մենք տեսանք Ադրբեջանի զավթուհական պատերազմը Արցախի,
դեմ, մենք տեսանք արցախցիների բռնագաղթը, ցեղասպանական գործողությունները, արցախցիներ ասելով մենք նախ եւ առաջ պետք է իմանանք, որ տեղաբնիկ ժողովուրդ էր Արցախի եւ նրանց բռնի տեղահանությունը ցեղասպանության մահվան սպառնալիքի տակ, այս ամենի համապատկերում կարծում եմ գոնե հիմա միջազգային կառույցները առաջին հերթին Սևրի պայմանագիրը ստորագրած երկրները, որոնք երբեք չեն չեղարկել իրենց ստորագրությունները, հետամուտ կլինեն, հետևողական կլինեն, որ մեր այս պայքարը հանուն Սևրի պայմանագրի իրագործման իր վերջնական ու դրական արդյունքին հասնի։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան, ինչպես գիտեք, այսօր Սևրի դաշնագրի ստորագրման 104-րդ տարեդարձն է եւ մենք կազմակերպեցինք միջոցառում նվիրված այսօրվան։ Ինչ տպավորություններ ստացաք, ինչ գիտություն, ինչ կուզեիք ավելացնեիք այսօրվա հետ կապված։ Բարև ձեզ, նախ եւ առաջ շնորհակալություն, որ հնարավորություն բացվեց մի անգամ եւս հանդիպելու իրար եւ այս կարեւոր տարեդարձի օրը, երբ որ 4 տարի առաջ մեր ժողովրդի համար պատմական մի հատ փաստաթուղթ է կնքվել եւ այդ փաստաթուղթով կարող է այսօր քննարկվել Արցախի հիմնախնդիրը, հիմք ընդունելով Սևրի դաշնագիրը։ Այս առումով է, որ շատ կարեւոր է այսօրվա միջոցառումը։ Ողջունելի է, որ համաշխարհային հանրության ենք փորձում ներկայացնել մատչելի լեզուներով, ֆրանսերեն եւ իսպաներեն ներկայացվեցին հայության հուզող հարցերը, ինչպես նաեւ մարդիկ պատկերացում կազմեցին, թե իրականում ինչ է տեղի ունեցել։ Սա շատ կարևոր է, որովհետև հայության մեջ թյուր կարծիք կա, որ իբր սաղ աշխարհը գիտի, թե մենք ով ենք, ինչ պատմություն ունենք։ Ոչ, աշխարհը բոլորովին տեղյակ չէ, անտեղյակ է։ Ես կասեի, որ նույնիսկ պետությունների ղեկավարներ կան, որ չգիտեն, որ Հայաստան պետություն կա։ Այդպիսի պայմաններում անհրաժեշտ է պարբերաբար միջազգային հանրությանը, ինչու՞ չէ նաև ներքին հանրությանը լուսավորելու համար նման թեմաներ կազմակերպել, որպեսզի մարդիկ քաջատեղյակ լինեն մեր պատմությանը և մենք կարողանանք լոբինգ անել։ Ինչպես եք տեսնում Սևրի դաշնագրի ազդեցությունը տարածաշրջանի ներկայիս աշխարհաքաղաքական դինամիկայի վրա։ Սևրի դաշնագիրը այսօրվա իրավիճակով կարող է գործոն փաստաթուղթ դառնալ այն դեպքում, եթե մենք դրա թիկունքում ունենանք Հայաստանի լավ զինված ուժեր և ազգային կառավարություն։ Մեր պարագայում կարծում եմ, թե այդ դերակատարումը կարող է ունենալ Արևմտյան Հայաստանի կառավարությունը և օգտագործել այդ պայմանագիրը սահմանների ճշգրտումներ անելու համար։ Երբ որ այդ հարցը բարձրացվի, ես ձեզ ասեմ, որ պատերազմը անխուսափելի է երկու պետությունների հետ, Ադրբեջանի և Թուրքիայի հետ անխուսափելի են, և մենք պետք է դրան պատրաստ լինենք, ոչ թե մենակ հույսներս դնենք, որ տեսեք, միջազգային հանրությունը մեր կողմն է, և այլն, և այլն, ոչ թե միջազգային հանրություն իր զորքը չի ուղարկելու մեր փոխարեն այստեղ հարցեր լուծելու։ Այս առումով մեր ժողովուրդը պետք է ի վերջո արթնանա այս թմբիրային վիճակից, որ ինքը ընկել է 2018 թվականի Թավիշյա հեղափոխությունից հետո, վերջապես մի անգամ սառը ջրով լվացվի, երեսը լվացի, որ այդ քնած վիճակից արթնանա, սթափ աչքերով նայի, թե ինչ է կատարում իր շրջապատում, և հասկանա, ինչ միջազգային իրավական փաստաթղթեր ինքը ունի իր ձեռքին իր հարցերը լուծելու համար, և այդ իրավական փաստաթղթերին ուժ տալու համար համապատասխան զինված ուժեր, համապատասխան տնտեսություն, համապատասխան պետություն ստեղծելու համար։ Ինչ տպավորություն ստացաք այսօրվա միջոցառումից։ Այսօր միջոցառումից ավելի լավ, շատ գոհ եմ, և այսպիսի միջոցառումները ցանկալի է, որ մեր ժողովուրդը, թեկուզ արցախցիները, մենք հայերս իմանանք մեր պատմությունները և ինչերի միջով ենք անցել և այսօր կանգնել ենք էլի նույն վիճակին, և այնպիսի չես էլ իմանում վաղը ինչ է լինելու, ապագայի մասին
ինչքան էլ մտածես, միևնույն է, պիտի մի ամի հետ հայաց գցես, տեսնես ինչերի միջով է անցել մեր ազգը, ինչ ասեմ, գուհ եմ, բայց չեմ մանում վաղը ինչա լինելու։ Տիկին Ավանեսյան, որպես արցախցի դուք դիմել եք Արեմիտյան Հայաստանի կառավարությանը, ստացել եք քաղաքացիություն, ուզում ենք իմանալ ինչպիսի սպասումներ ունեք սրտանց մեր կառավարությունից։ Ելի շնորհակալություն եմ հայտնում, որ դիմումս չմերժեցին, ես ստացա Արեմիտյան Հայաստանի քաղաքացիությունը, սպասում եմ, որ մեր հարցերը միգուցե այդտեղ ինչ-որ ներգործություն կունենա իմ քաղաքացիությունս։ Մեր դիմումներին, որ մենք ներկայացրել ենք Արեմիտյան Հայաստանի կառավարությանը, որ մեր դիմումները գտնում են Եվրոդատարանում։ Եվ մեծ սպասումներ ունենք, մենակ այդ ուրիշ ոչ մի հույս և սպասում չկա, ազնիվ խոսք եմ ասում։